ՆԱՏՕ-ի գործակցության նորակարգում գտնվող վստահության հիմնադրամը դեռևս արդյունքներ չի տալիս։ Խնդիրն այն է, որ ալյանսի անդամ երկրները գումարներ չեն տրամադրում ծրագրով նախատեսված 5 զենքերը ոչնչացնելու համար։ Ցավոք դեռ ՆԱՏՕ-ի անդամ պետությունների շրջանակում չկա վերջնական մոտեցում, թե որը պետք է լինի, որ պետությունը պետք է լինի դոնոր պետություն, որ կարողանանք մենք այս ծրագիրը կյանքի կոչել։ Ուլիսին Վարշավայում անցկացված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո ալյանսը փոխեց մարտավարությունն ու ռազմավարությունը, ինչը հանրապետական պատգամավոր Կորյուն Նահապետյանի պնդմամբ նոր հեռանկարներ է բացում Հայաստանի հետ ՆԱՏՕ-ի անհատական գործընկերության ծրագիրը վերանայելու համար։ Հաշվի առնելով ՆԱՏՕ-ի ցանկությունը ընդլայնելու քաղաքական երկխոսությունը եւ գործնական համագործակցությունը գործընկերների հետ, հեռանկարներ են բացվում նաև Հայաստանի Հանրապետության անհատական գործընկերության գործողությունների ծրագիրը վերանայելու և ՆԱՏՕ-ի հետ համագործակցության նոր մեխանիզմ նախագծելու համար։ Հայաստանը որդեգրել է բազմավեկտոր քաղաքականություն, լինելով ՀԱՊԿ անդամ, գործընկերային հարաբերությունները պահպանում ՆԱՏՕ-ի հետ։ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ իր գործընկերային հարաբերություններն իրականացնում է անհատական գործողությունների ծրագրով։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։